Մամուլում տեղը կություն է տարածված, որ Գազպրոմ Արմենիայից նախատեսում է կրճատումներ շուրջ 600-ից 800 քաղաքացիների կրճատում, ճիշտ է Գազպրոմ Արմենիան մասնավոր ընկերությունն է, բայց կառավարությունը ինչ որ քայլեր ձեռնարկում է նման կրճատումները, որը մեր երկրի ժողովրդի խնդիրներ չառաջանա։ Արցինք պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, սկսել եմ գազի վերաբերյալ հարցերից հաճույք ստանալ արդեն։ Գիտեք, անկեղծ մի բան ասեմ ձեզ, անկախ սակագնի հարցից, անկախ սահմանի գնի հարցից, անկախ ամեն ինչից, եթե Գազպրոմ Արմենիայում կան ավելորդ աշխատակիցներ, իրենք պետք է կրճատվեն։ Եվ դա վերաբերվում է ոչ միայն Գազպրոմ Արմենիային, դա վերաբերվում է թե կառավարման համակարգին պետական, թե մասնավոր ցանկացած ընկերությանը և թե մասնավորապես այո Գազպրոմին, որովհետև եթե արատավոր երևույթ ինչպիսին է ուղակի էլեկտորատ պահել մասնավոր կառույցում կամ առավել ևս մի կառույցում, որը հանրային ծառայություն ներամատություն, դրա վերջը շատ վատ կլինի։ Եվ այդ իմաստով իհարկե մենք պարտավոր ենք մտածենք, որպեսզի այդ մարդիկ առանց աշխատանք չմնան, բայց մարդատեղ ապահովել Գազպրոմում իհարկե բացառված է, և փառք Աստծո, որ նման պրոցես տեղի ունենում է, և մեր գործը հեշտանում է, եթե մենք խոսում ենք ծախսերի օպտիմիզացման մասին։ Այո, ես չեմ թաքցնում, որ մենք շատ բծախնդիր ենք եղել ու լինելու Գազպրոմի ծախսերի նկատմամբ, և դա ես կարծում եմ լրիվ օբյեկտիվ վերաբերմունք է։ Արձագանք, պարոն փոխվարչապետ, բայց տեղեկացված եք, որ ինչ մասնագետներ են կարճատում նախնական հետևյալներով, ունեք այդպես ինֆորմացիաներ։ Գիտեք, ես կարծում եմ տնտեսավարողը բավականին բավարար փորձ և ողջամտություն ունի, որպեսզի, և չկա մի տնտեսավարող այսօր, որ մասնագետից կհրաժարվի կամ առավել ևս լավ մասնագետից կհրաժարվի կամ կհրաժարվի այն աշխատակցից, ով որ ունի կոնկրետ ֆունկցիա, բայց եթե չունի, դե բնականաբար այդ խնդիրը ակտուալ է դառնում։ Շնորհակալություն։